Երկչուհի Սիրուշան և իր ամուսինը Լևոն Քոչարյանը սպասում են իրենց երրորդ բալիկին, իսկ երկչուհին հղիության 8-րդ ամսում է և տեղեկացրել է, որ երեխային ունենալու է արտերկրում։ Այդ մասին նա գրառում է արել սոցցանցի իրեջերում, որտեղ մասնավորապես գրել է. Մոտենում է այն շրջանը, երբ պետք է մեկնեմ երրորդ երեխայիս լույս աշխարհ բերելու։ Ինչպես նաև այն շրջանը, երբ մի զանգված կօգտագործի առիթը ու կգրի. «Բայց եթե հայրենասեր ես, ինչու ես ուրիշ երկրում երեխաներույթ ունենում»։ Սա երբեք չեմ հասկացել։ Այսինքն բոլոր հայերը, ովքեր ծնվել ու ծնվում են Հայաստանից դուրս, հայրենասեր չեն։ Լավ, դա մի կողմ։ Որպեսզի հիմա չպատվեմ բժշկական նրբությունների ու անձնական պատճառների մասին, ասեմ, որ այլ կերպ պարզապես հնարավոր չէ։ Ու սա այն շրջանն է, որ հաստատ ավելի շատ կուզեի այստեղ լինել։ Հոգով ու մտքով այստեղ եմ լինելու ու հեռվից էլ փորձելու եմ մաքսիմալ օգտակար լինել։ Այս անգամ ինձ համար ամենադժվարն է լինելու, որովհետև Լևոնն ինձ հետ չի գալու։ Մնալու է այստեղ ու շարունակելու է պայքարել մեր հայրենակիցների հետ միասին։ Ու այդ միտքը, որ մեր կյանքի ամենակարևոր պահերից մեկը գուցե չկարողանանք միասին կիսել, շատ ցավալի է, բայց այլ տարբերակ ցավոք չկա։ Հղիության հատկապես վերջին շրջանում միշտ նախընտրում եմ ավելորդ ուշադրությունից հեռու լինել ու լիարժեք կենտրոնանալ երեխայիս ու ընտանիքիս վրա։ Նույն պատճառով կոլեկաներիցս շատերն են նախընտրում երկրից դուրս ունենալ։ Բայց իմ դեպքում իհարկե այս թեման օգտագործվում է քաղաքական անձանց ու նրանց հետևորդների կողմից ու ներկայացվում այլ կերպ։ Այն, ինչ ճիշտ եմ գտնում, տեղադրում եմ իմ էջերում ու կիսում իմ լսարանի հետ և ուզում եմ ինքս որոշել, ինչ եմ կիսում, ոչ թե որևէ անցորդ կամ լրագրող, որ կարող է նկարելից պատահական ու հետո էլ դա օգտագործել իրենց ինչպես հարմար է։ Երկու երեխաներս էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, ապրել և ապրում են այստեղ ու ուզում ենք շարունակել ապրել այստեղ, ասել է երկչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։